Բարև ձեզ, այսօր հոկտեմբերի 15-ն է և ես ստացել եմ այս պատետը, բացի տեսնենք ինչ է նրա ներսում, սա փոշեկուլի ասատկայա, չոր բազմոցների, ենց ասկաթորի, խալիների, ավելի շատ ենցոր խոլի համար, կանցե խալի, ոսկս ենց տանակով բացում, անչ որս ենց հետաքրքիր մեխանիզմով աշխատող, պտտվում ա, փոշին, որ քաշմա, այսինքն, որ օդը քաշմա, բնականաբար սա էլ հետնա, պտտվում չգիտեմ, սա ինչ հեղուկա, երևի ինչ-որ յուղը, չգիտեմ, սա քանդվում է, եթե չի քանդվում, երկու կողմից արեցի թարավ, ինչ որ վիբրացիայի անում տենց թապա տալիս, ու մաքրվում է, իպր բակտերիաներն էլ բան տենց մաքրում է, ռեզինից ինչ որ փշեր մշեր են, մի խոսքով չգիտեմ, որքանով էֆեկտիվ կլինի, ասեմ ես որքանով եմ գնել, ինչքանով ու երբ, ուրեմ սա գնել եմ $7.45 սեպտեմբերի 6-ին, ես ստացել եմ այսօր, տակ եսպիսի հետաքրքիր փոշեկուլին ասատկա, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ.